Ամերիկյան նահանգի անվանումով, հա, Wyoming։ Դեն չի այդ նահանգը ինչ մեղք ունի, ես այդպես էլ չեմ կարողացել հələ գուշակել, հա, թերթ են տպում ռուսիաներում, հայերեն բերում տարածում են Հայաստանում անվճար, բան, ինչ որ պրոպագանդիստական շատ ուրույն հնարք է, ինձ թվում է, որ ինչ որ մեկը հաջողացրել է կթուկով գտնել Ռուսաստանի Դաշնությունում, ֆակտորներ հետաքննություն արել, հա, կթուկով է գտել, ասել է, գիտեք ինչ, ինչքան լավ բան կլինի, եթե մենք կարողանանք կազմակերպել ձեր ողորմած օժանդակությամբ իհարկե հարգելի ռուսական ինչ որ մի օլիգարխ կամ հարուստ կամ մեծահարուստ կամ առավել եւս ենթադրենք պետական բյուջե, հազիվ թե պետական բյուջեից լինի, հա, շատ երջանիկ կլինի Հայաստանը, եթե այստեղ մենք տպենք Wyoming անունով թերթ, Wyoming News էր, ինչ զառ ու զրթիկ էր, հա, թերթ եւ տանենք Հայաստանում տարածենք մեղա յասու, էլի փոխանակ Wyoming անունը տնեին Glendale News, հա, Beverly Hills կամ չգիտեմ ինչ, Burbank Glendale News, հա, այսպիսի մի բան տնեին անունը, հա, Պուրջ Համուդ տնեին, ես իմ Բեյրութի թաղամասերից մեկի, հա, գուցե հետաքրքրությունն ավելի մեծ լիներ, հա, բռնել դրել են Wyoming, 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 հա, ինչպես պայքարել է զիբիլի դեմ, զիբլոտ բովանդակության դեմ, եթե անվճար բաժանելու կլինեն կպատահի ձեզ, ժողովուրդ ջան, ամենալավ լուծումը ամենապարզն է, ասում եք շատ տվեք մեզ այդ թերթից, շատ-շատ տվեք մեզ այդ թերթից, ինչքան հնար կա վերցրեք, տարեք, բանը էլի, ինչ է, խորդանոցում կլադովկեն է, գարաժում թարեքների տակ կփռեք, մաղադանոց, համեմ կփաթաթեք դրանով էլի, կարդալուց առողջությանը վնաս է, եթե դուք հատուկ պատրաստված չեք, սա պիտի ի նկատի ունենալ։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։